Մենք այնպիսի տեղ ենք մեկնել, որ այսօր համաշխարհային կարևորության և հետաքրքրության կիզակետ է, և ընտեղից մեր տված ուղերձները բնական է, որ լայն սպառում էր ունենալու։ Միայն առաջին լուրի մասով ասեմ, որ երբ Ռիա Նովոստին տվեց առաջին լուրը, մոտ 800,000 դիտում միայն իրենց Telegram-յան ալիքում, իսկ ընդհանուր առմամբ լսանը ավելի քան 140 միլիոն, և նույն մոնիտորինգի անալիզը ցույց է տալիս, որ ավելի քան 90% դրական արձագանք, և կարող եմ ասել, որ այսպես ասած հետթավշյա Հայաստանի հետ կապված ռուսական մեդիատիրույթում այսքան դրական գնահատականներ և դրական վերաբերմունք դաշտում մենք չենք ունեցել, որովհետև Հայաստանի իշխանության վարած քաղաքականությունը առավելապես 21 թվականից հետո և հատկապես 22 թվականի հոկտեմբերից հետո դարձել է թշնամական Ռուսաստանի հանդեպ, փչացվում են հայ-ռուսական հարաբերությունները, և մենք աշխարհին ցույց տվեցինք, որ Հայաստանը ունի այլ դեմք, այլ տեսակետ, այլ ընտրանքային տեսակետ, և այդ տեսակետը այն է, որ մենք կողմենք հայ-ռուսական հարաբերությունների ռազմավարական և դաշնակցային բնույթի զարգացմանը, վերականգնմանը։ Մենք հատուկ ուզում եմ շեշտել, որ խնդիր չի դրված, որ մենք պետք է արևմուտքի հետ թշնամանանք։ Մեզ այսպես կոչված արևմտամետները, տնաբույծ, որոնք իրականում թուրքամետներ են, մղում են դեպի թշնամության Ռուսաստանի հետ, և իրենք արևմուտքի հետ հարաբերությունների զարգացում պատկերացնում են ի հաշիվ և ի վնաս հայ-ռուսական հարաբերությունների։ Մենք այդպես չենք մտածում հայելային տարբերակով, այսինքն մենք կողմ ենք արևմուտքի հետ գործընկերային հարաբերությունների զարգացմանը, բայց ոչ ի հաշիվ Ռուսաստանի և առավել ևս ոչ թշնամության գնով Ռուսաստանի հետ։ Առանձնահատուկ ուզում եմ շեշտել, որ մեր ուղերձները հնչեցրեցինք միջազգային մամուլի հնարավորությունները օգտագործելով արցախահայության հետ կապված։ Մենք նշեցինք, որ արցախահայության վերադարձի իրավունքը պետք է միջազգային հանրության օրակարգում լինի, և Հայաստանի կողմից առաջ պետք է մղվի այդ հարցը, և այստեղ նույնպես հերթական միֆը պայթեց այն, որ այստեղ տարածում են, թե իբր Ռուսաստանը թեման փակել է Արցախի, Ռուսաստանն է մեղավոր, որ Արցախը այսպես եղավ, իրենց լրատվամիջոցները լայնորեն լուսաբանել են մեր այդ հայտարարությունները արցախահայության մասով, Արցախի մասով։ Մենք այնտեղ նաև ֆեյքային ինֆորմացիաներ ենք հերքել, որը ադրբեջանական լոբիներ տարածում, թե իբր Հայաստանը ակտիվորեն զենք է մատակարարում Ուկրաինային, մենք այդ առումով էլ ահագին սրանի հնարավորությունները օգտագործելով խնդիրներ լուծեցինք, և ես կարող եմ ասել, որ Հայաստանի մասին հսկայական հրապարակումներ ապահովեցին մեր այս այցի միջոցով։ Այս մեր այցը պետք է նաև յուրօրինակ ձևով դիտարկել մեր Իրաքյան Քուրդիստան այցի հետ, ինչ առումը, որ մենք ընտեղ ենք, որտեղ խնդիրներ կան, և այդ, երբ որ միջազգային հանրության ուշադրությունը այդ խնդիրների վրա է կենտրոնացած, մենք ընտեղից ենք ուղերձներ հղում, և Դոնբասում մենք զուգահեռներ տարանք Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդի ինքնորոշման իրավունքի և իրենց ձգտումների և արցախահայության և հայ ժողովրդի ձգտումների միջև, ինչը մենք արել էինք Իրաքում, Քուրդիստանում, հնչեցնելով սիրիական Աֆրինի պատմությունը, որտեղ թուրքական զորքերը էթնիկ զտումներ էին իրականացրել և քրդերից այդ տարածքը, այսպես ասած, մաքրել էին, յուրօրինակ ցեղասպանություն էին իրականացրել, և Քրդստանում մենք ասեցինք, որ կա զուգահեռ Աֆրինի և Արցախի միջև, իսկ Դոնբասում մենք զուգահեռներ տարանք Դոնեցկի, Լուգանսկի ժողովրդների պայքարի և արցախահայության պայքարի միջև։ Բնականը մենք խաղաղության օրակարգն ենք առաջ մղում, բայց այդ խաղաղության օրակարգը իր մեջ պետք է ներառի ինչպես մեր գերիների, ռազմագերիների կամ պատանդների, ինչպես կուզեք ազատ արձակումը Բաքվի բանտերից, այնպես էլ արցախահայության վերադարձի իրավունքի խնդիրը, քանի որ դա միջազգայինորեն պաշտպանված իրավունք է, և այս առումով և Ռուսաստանում և Արևմուտքում կա ընդհանուր հայտարար, և ես մեկ անգամ մեր կողմից այդ հարցը հնչեցնելը ցույց էր տալիս, որ Հայաստանը ունի իր օրակարգը, և այդ օրակարգը
կարող է առաջ մղվել։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի հսկայական հնարավորություն և այդ հնարավորությունների հարցը նաև անվտանգությանն է վերաբերում։ Մեր հանդիպումները պաշտոնական մակարդակով Դոնեցկի և Լուգանսկի ղեկավարների հետ էր, խորհրդարանի ղեկավարների և խորհրդարանական ուժերի հետ էր, նաև մշակութային օրակարգ թանգարան այցելություն, հայ համայնքի հետ բնականաբար հանդիպումներ, քննարկումներ, այցելություն ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված խաչքարի մոտ և ծաղիկների խոնարում, նաև հումանիտար բաղադրիչը կար, մենք այցելեցինք հանրակացարան, որտեղ պատերազմից տուժած ընտանիքներ կային իրենց երեխաներով և այնտեղ նույնպես մեր հանդիպումները ունեցանք։ Շատ կարևոր էր, որ միջազգային այդ լայն ընդգրկունությունը, որ մենք ունեցանք, հնարավորություն տվեց ցույց տալ, որ Հայաստան ունի նաև այլ դեմք, այլ տեսակետ և այլ հնարավորություն, և հայ-ռուսական հարաբերությունների առումով շատ կարևոր էր այս ամենը արձանագրելը։